Հետաքրքիր չի իրանք կարող են այսօր ասել մեր ապագան ինչա թե չէ, հետաքրքիր որ մենք այդ պահանջ դնենք դեմները, թող գնան 3 օր մտածեն, 10 օր մտածեն մեզ պատասխանեն։ Ժողովուրդ, մենք արդեն 3 տարի է այստեղ, գիտեք։ Բոլոր Հայաստանի Հանրապետության մեծ ու փոքր տրամաչափի բոլոր ղեկավարները հետ հանդիպել ենք, բոլորի առաջի ռեակցիան այն ա եղել, որ հարցերը լղոզեն։ Հակեն, լրացնեն, այս անեն, այն անեն։ Մենք Ռողով մեզ ունենք ապրելու իրավունք, որևէ մեկը չի կարող կանգնել հայտարարել, որ մենք ապրելու իրավունք ունենք, այդ ապրելու իրավունքի համար համապատասխան պայմաններ է պետք ստեղծել։ Հիմա մենք մեր 3 տարի այստեղ մեզ ցույց է տվել որոշ չափով, որ այս պետության ժողովի ղեկավարները չեն ուզում սիստեմատիկ համակարգված մոտեցում ցուցաբերել մեր հարցերին։ Դուք երևի շատերդ հետևել եք մեր ակցիաները, մենք այնտեղ ասում ենք, որ այստեղ Հայաստանում մնալու համար մեզ պետք է բնակարանով ապահովեք, եւ ամենակարևորը աշխատում ենք համոզել, որ համայնք կառուցեն, որպեսզի մեր լեզուն, մեր խոսքն էլ չկորչի։ Ձգձգում են, կորցնում են, մի ոնց որ նայեք, Շահումյանի ժողովուրդը 91 թվին եկել են, այսօր համարյա այստեղ համարյա Շահումյանցի չկա, մեկը Մոսկվա, մեկը Պակիստան, մեկը Ամերիկա, երևի մեզ էլ են հետ ուզում այդ բանը անեն, բայց մենք պետք է փորձենք այս պետությանը համոզենք, պահանջենք, մեզ այստեղ դերություն անեն, պահեն, այդ թվում համայնքով, համայնքը չկոր, մենք բոլորի երազանքը վերջիվերջո Արցախ վերադառնալն է, բայց մեզ դրել են այնպիսի շրջանակներում, այնպես չի, որ մենք ձեզանից լավ եք կամ դուք մեզանից լավ եք կամ մենք վատ եք, դուք վատ եք, մեզ դրել են այնպիսի պայմաններ, որ մեր հույսը մնացել էր մենակ օտար երկրյա պետությունների դեսպանատները, դրա համար գիտեք, որ վերջի 2 շաբաթներին մեր ցույցերը անում ենք Ֆրանսիայի դեսպանատան մոտ, որտեղ այստեղ չեն ուզում մեզ պատասխանել։ Հիմա այսօր մեր այնտեղ հանդիպումը առաջին հերթին իրենք պետք է մեզ բացատրեն, պարտավորություն վերցնեն, որ այս համայնքին, որ իրենց մեղքով տեղահանվել հասել է այստեղ, պետք է դերություն անեն։ Ժողովուրդ, ի՞նչ լեզվով են մեզ հետ խոսում, ի՞նչ վիճակ եք ընկել, բանը հասել է նրա, որ Հայաստանի կառավարության անդամը կամ ղեկավարը կարող է հայտնել, որ Արցախը Հայաստան չէ։ Չեք մոռացել, չէ՞, որ նույն մարդը 18 թվին Ստեփանակերտում հայտնել է Արցախ Հայաստանը և մեզ։ Հիմա մեր Մեր պասիվ պահվածքը իրաց թույլ է տալիս մեզ հետ ինչ ուզում անել։